Այսօր լրատվականն է ուղիղ եթերում, բարև ձեզ, նորությունների մասին նախ համառոտ։ Հետևողական միջոցառումներ, սպասարկման որակի բարելավման ուղղությամբ ընթացակարգերը ՊԵԿ-ը շարունակում է։ Քաղաքի բրենդն ի նպաստ բիզնեսի եւ այլ ոլորտների զարգացման, Գյումրու բրենդավորման նախագծի շրջանակներում ինտենսիվ աշխատաժողովների շարք։ Գյումրիում 30-ամյա տղամարդը կտրած ծակած վերքով տեղափոխվել է հիվանդանոց, վիճակը գնահատվում է միջին ծանր։ Իմաստ խիկի թաղումը, գիրք, որը պատմություն է Ալեքսանդրապոլի ներկայիս Գյումրու կոլորիտի, արհեստի ու արվեստի մասին։ Տապան խորագրով վավերագրական գեղարվեստական ֆոտոալբոմ գիրք, ճանապարհորդություն Կալինինգրադից դեպի Գյումրի։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է գիտության և համաշխարհային հարցերով Պաո Գոշյան համաժողովների գլխավոր քարտուղար Պաոլո Կոտարամուսինոին և շարժման խորհրդի անդամ Ալեքսանդր Նիկիտինին ողջունելով հյուրերին, հանրապետության ղեկավարը նշել է, որ քաջատեղյակ է աշխարհում ազդեցիկ գիտնականների, քաղաքական և հանրային գործիչների մասնակցությամբ Պաո Գոշյան շարժման հիմքում ընկած գաղափարներին, նպատակներին և անջանքերին, որ կառույցը ներդնում է ավելի անվտանգ, ապահով ու զանգվածային ոչնչացման զենքեր ձերծ աշխարհ ունենալու գործում։ Հայաստանը ըստ նախագահ Սերժ Սարգսյանի բարձր է գնահատում այն մարդկանց աշխատանքը, ովքեր անմիջականորեն ներգրավված են այս գործընթացում։ Վարչապետ Կարեն Կարապետյանն ընդունել է Հայաստանում Ռումինիայի արտակարգ և լիազոր դեսպան Սորին Վասիլեին, ով ավարտում է դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Կարեն Կարապետյանը գոհունակություն է հայտնել դեսպանի կատարած աշխատանքից և կարևորել հայ-ռումինական հարաբերությունների հետագա զարգացումը, հատկապես տնտեսական ոլորտում։ Կառավարության ղեկավարը կարևորել է երկկողմ միջկառավարական հանձնաժողովի դերը տնտեսական կապերի դիվերսիֆիկացման համատեքստում, հաշվի առնելով նաև Հայաստանի միջոցով եվրասիական և իրանական շուկաներ դուրս գալու հնարավորությունները։ Դեսպանն ընդգծել է, որ մեր երկրից հեռանում է լավագույն հիշողություններով և վստահեցրել, որ հետագայում ևս կփորձի նպաստել հայ-ռումինական կապերի ամրապնդմանը։ Դեսպանի խոսքով հայկական ապրանքները, հատկապես գյուղմթերքներն իրենց որակով, մեծ հնարավորություն ունեն մուտք գործելու ռումինական շուկա, ինչի ուղղությամբ իրականացվում է հետևողական աշխատանք։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերով մշտական հանձնաժողովում այսօր բուրըն քննարկվել է ընտանեկան բռնության մասին օրենքի նախագիծը, որը ազգային ժողովի կողմից ընդունվել է առաջին ընթերցմամբ։ Բռնության կանխարգելման հայաստանյան օրինագծից հանվել է ընտանեկան բռնություն եզրույթը։ Օրինագծում դրա փոխարեն օգտագործվել է ընտանիքում բռնություն տերմինը։ Նշվել է ընդհանրը վայրը, որը ամենալայն մեկնաբանության պարագայում անգամ չի կարող ընտանիքան բռնություն եզրույթին համապատասխանել, միաժամանակ հակասում է միջազգային փաստաթղթերին և նաև ինչու ներպետական օրենսդրությանը։ Նախորդ շաբաթ ազգային ժողովը առաջին ընթերցմամբ ընդունել է ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքի նախագիծը։ Հակառակ այս օրինագծի 2014 թվականին ընդունված սոցիալական աջակցության մասին օրենքում օգտագործվում է ընտանեկան բռնություն եզրույթը։ Այժմ մենք ունենք իրավական այսպես շփոթ, բավական լուրջ, որը նաև հակասում է իրավական ակտերի մասին օրենքին։ Բուրըն քննարկումների ընթացքում հնչել են բազմաթիվ առաջարկներ և տարօրինակ և ընդունելի, և այս առաջարկների քննարկումների արդյունքում է, որ մենք եկանք այն տարբերակին, որը առաջին ընթերցմամբ ընդունվեց։ Իրավապաշտպանն առաջարկում է նախագծից հանել ազգային ավանդական արժեք արտահայտությունները, որոնք չունեն իրավական որոշակիություն։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան խնդիր է տեսնում նաև առաջարկվող հաշտարարի ինստիտուտի հետ կապված։ Այն ֆինանսական հաշտարարի մակարդակով է երբևէ գործել և ի վերջո հանգուցալուծվել է էլի դատարաններում։ Փաստաբան Արտաշես Խալաթյանը հայտարարում է, վիճելի դրույթները նախագծում պահպանվում են և փաստաբանների պալատի առաջարկները հավանության չեն արժանացել։ Ինչպես օրինակ կարելի է անտեսումը որպես ծնողի կողմից երեխայի որոշակի տնտեսական պահանջմունքները չբավարարելը, երբ որ նա ուներ այդ հնարավորությունը, ինչպես դա կարելի է տեղայնացնել։ Նախ, ինչպես է չափվում այդ հնարավորությունը, ինչպես կարելի է որոշել հնարավորության և փաստացի դրա չկատարման
միջև այդ կապը 2010-ից 2017 թվականներին հանրապետությունում 50 կին է սպանվել։ Ելքի պատգամավոր Լենա Նազարյանը թեև կարևոր է համարում, որ օրենքը գործի Հայաստանում, բայց միաժամանակ նշում է, այն չի լուծի մեծ խնդիրներ։ Օրենքի օգնությանը կդիմեն միայն այն դեպքերում, այն կանայք, ովքեր տարիներ շարունակ ենթարկվել են բռնության եւ վերջապես մի օր հույսը կորցնելով կթակեն օգնության դուռը, բայց շատերը երկար ժամանակ կշարունակեն լուր համակերպել եւ դիմանալ բռնության ցավին եւ ելչեմ ասում եւ հոգեբանական տառապանքին։ Ըստ քնչական կոմիտեի հանրապետությունում արձանագրվող սպանությունների 1/3-ը կատարվում է ընտանիքի ներսում։ Պետ եկամուտների կոմիտեն շարունակում է հետևողական միջոցառումները սպասարկման որակի բարելավման, ընդհացակարգերի կրճատման եւ պարզեցման ուղղությամբ նոր ծառայություններով նպաստելով արտաքին տնտեսական գործունեության դյուրացման ու խթանմանը։ Վերջին մեկ տարվա ընթացքում մի շարք փոփոխություններ են կատարվել մաքսային ձևակերպումների գործընթացում։ Արարատյան մաքսատուն վարչության պետ Արմեն Սարգսյանի տեղեկացմամբ պարզեցվել է նաեւ գործարքի գնի մեթոդով ձևակերպման գործընթացը։ Պետական կամուտների կոմիտեն շարունակում է հետևողական միջոցառումները սպասարկման որակի բարելավման, ընդհացակարգերի կրճատման եւ պարզեցման ուղղությամբ նոր ծառայություններով նպաստելով արտաքին տնտեսական գործունեության դյուրացմանն ու խթանմանը։ Վերջին մեկ տարվա ընթացքում մի շարք փոփոխություններ են կատարվել մաքսային ձևակերպումների գործընթացում։ Արարատյան մաքսատուն վարչության պետ Արմեն Սարգսյանի տեղեկացմամբ պարզեցվել է նաեւ գործարքի գնի մեթոդով ձևակերպման գործընթացը։ Եթե նախկինում դիմում էին վերադաս մաքսային մարմին գործարքի թույլտվություն ստանալու համար, այժմ դրա անհրաժեշտությունը չկա։ Փաստաթղթերի արժանահավատ լինելու դեպքում կարող են դիմել մաքսատունը եւ առանց խոչընդոտների կատարեն իրենց մաքսային ձևակերպումները։ Արդյունքում գործընթացը դարձել է պարզ, ձյուրին եւ արագ։ Հենց արտաքին տնտեսական գործունեություն իրականացնողների հավաստմամբ զգալի կրճատվել է մաքսային ձևակերպումների գործընթացը, ինչը թույլ է տալիս բարձր արդյունավետությամբ եւ ժամանակի տնտեսմամբ կազմակերպել աշխատանքը։ Դիմում էինք կոմիտե, որպեսզի թույլտվություն վերցնեինք ինվոյսային արժեքով ձևակերպումները, իսկ հիմա արդեն մեկ պատուհանով մոտիկանում ենք ստեղ։ Շատ արագ ձևով կատարվում է ամբողջը։ Տաբանությունը ամեն ինչը քչացել է, ասենք ժամանակի առումով շատ շահում են։ Կոմիտեի նախաձեռնությամբ մաքսային ձևակերպումների շարունակական բարձրացմամբ կատարելագործում են մաքսային գործընթացները հոգուտ բիզնեսի։ Արարատյան մաքսատուն վարչությունում փաստում են, որ գործարքի գնի մեթոդով ձևակերպման բարձրացված մեխանիզմը կար ժամանակահատվածում արդյունք է արձանագրել։ Բարեփոխումների արդյունքում ավելացել է գործարքի գնույն մեթոդով մաքսային ձևակերպումների քանակը, ինչպես ոչ ռիսկային, այնպես էլ ռիսկային երկրներից ներգրված ապրանքների դեպքում։ Ռիսկային երկրից ներմուծում ենք անվադողեր եւ գործառույթը, որը որ նախկինում կատարվել է ավելի երկար ժամանակահատվածում, այսինքն դիմում դեպի կոմիտե, այս պահին կատարվում է հենց ստեղ շատ արագ։ Արարատյանում եւս հետեւողական են կադրերի համալրման խնդրում, բաժներն ավելի քան խիստ են, վստահեցնում է կառույցի ղեկավարը։ Մաքսային տեսուչների արչեւ դրած մեր խնդիրն է, որպեսզի արագ, կիրթ եւ որակյալ սպասարկեն մեր հայտարարություններին։ Բարեփոխումների արդյունքով նորաստեղծ կառուցում նաև նախորդ տարվա համեմատ բյուջեի մուտքերի աճը արձանագրվել։ Եթե 2016 թվականի հունիս-նոյեմբեր ամիսներին նախկին 4 մաքսատները միասին պետ բյուջեն մուտքագրել 89 միլիարդ 178 միլիոն դրամ, ապա 2017 թվականի նույն ժամանակահատվածի համար պետ բյուջեի մուտքագրվել 121 միլիարդ 860 միլիոն դրամ։ Աճը կազմում 36%։ Տեղափոխվեն Գյումրի։ Դանակահարություն Գյումրիում ժամը 14:10-ի սահմաններում Գյումրի բժշկական կենտրոն է տեղափոխվել կրծքավանդակի ձախկեսի հետին պատի կտրած ծակած վերքով երիտասարդ։ Վերջինս Գյումրու Այգաբաց փողոցի բնակիչ 30-ամյա Արտյոմ Տոնոյանն է, նրան ցուցաբերվել է համապատասխան բուժօգնություն։ Տուժածի վիճակը գնահատվում է միջին ծանր, դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Կնգատվել է ցավերից, կրծքավանդակի շնչառության դժվարությունից, հետազոտությունից պարզվել է, որ վերքի հետազոտումից պարզվել է, որ վերքը թափանցող է։ Կատարվել է ռենտգեն հետազոտություն, դիագնոզը ճշտելու նպատակով, և դրվել է պլևրալ խորոչի դրենաժ, այսինքն թոքի դրենաժ ժողովրդի։ Դուրս է բերվել կուտակված քիչ քանակությամբ արյունը և օդը։ Ներկա պահին հիվանդի վիճակը համարվում է միջին ծանրության, բավարարի մոտ, ստանում է բուժումը, այսօր կյանքին ներկա պահին վտանգ սպառնացող որևէ բան չկա։
Քաղաքի բրենդը ինը պաստ բիզնեսի և այլ ոլորդների զարգացման, դիմ կոմունիկեիշնս, պիար և մարքետինգային գործակալությունը Գյումրու բրենդավորման նախագծի շրջանակներում, Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի հետ և գիզի Սմեդա ծրագրի աջակցությամբ կազմակերպել է ինտենսիվ աշխատաժողովների շարք։ Մասնակիցները քաղաքում գործող կազմակերպությունների և ձեռնարկությունների ներկայացուցիչներն են։ Թրեյնինգը հիմնականում նախատեսված է բիզնեսի, մշակույթի և կրթության, զբոսաշրջության, լրատվության և հասարակական դաշտում գործող կառույցների համար։ Դասընթացի ժամանակ իր փորձով է կիսվել քաղաքային բրենդավորման փորձագետ դանիացի Հյորտուրս Մարսենը։ Ինչպես օգտագործել այդ քաղաքի բրենդը իօգուտ իրենց բիզնեսի կամ ինչպես դա կարող է նպաստավոր օգտագործել ցանկացած գործունեության համար, լինի դա արտադրություն, լինի դա ինչ-որ մշակութային, ինչ-որ կառույցներ, օրինակ հանգարաններ եւ այլն, եւ դրա համար է կազմակերպվում։ Հիմնականում դա է լինելու, տևելու է 3 օր, այսինքն այսօր, վաղը եւ մյուսօրը, եւ գրանցման հայտը կա, մենք ընտրել ենք նախապես գրանցել, բայց դեռ կարող են մասնակից գալ եւ մասնակցել։ Branding is very important. Բրենդավորումը քաղաքի կամ երկրի բրենդավորումը շատ կարևոր է բիզնեսի զարգացման համար, որովհետեւ օրինակ պատկերացրեք մի իրավիճակ, որ դուք հնարավորություն ունեք առնել իսլանդական կոշիկներ կամ գերմանական կոշիկներ, իտալական կոշիկներ։ Բնականաբար դուք կընտրեք իտալականը, որովհետեւ ձեզ ցանոթ է իտալական կոշիկները, իտալիան որպես շատ լավ որակի կաշվե իրերի արտադրության տեղ, եւ բնականաբար դուք ընտրեք նա, որի անվան հետ, որի բրենդի հետ արդեն ծանոթ եք։ Նույնը կարող ենք ասել գերմանական ավտոների, ավտոմեքենաների մասին, որովհետեւ ցանկացած մարդ, ով լսում է գերմանական ավտոմեքենայի մասին, միանգամից մտքին է գալի որակը, վստահելիությունը եւ երբեմն ճոխությունը, եւ բնականաբար մարդիկ ընտրում են դա որպես բրենդ։ Հիմա մեր նպատակն է, ղեր նպատակն է հասկանալ, թե ինչ որակներ են կանգնած Գյումրու հետևում, ինչ որակների տեր է Գյումրին եւ ինչպես կարող են այդ որակները դառնալ խթան, օրինակ այն մարդկանց համար, ովքեր որ ցանկանում են ինչ-որ բիզնես ծավալել Գյումրիում, եւ իրենք պետք է հասկանան, ինչն է Գյումրին, ինչ որակ է տալիս Գյումրին, ինչ արժեք է տալիս Գյումրին։ Հայաստանի զարգացման հիմնադրամը Գյումրիում պաշտոնական ներկայացուցիչ ունի։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի կրթական հիմնադրամի գործադիր տնօրեն, Գյումրու տեխնոպարկի բիզնեսի զարգացման կառավարիչ Ամալիա Եղոյանն է ստանձնել այդ պաշտոնը։ Հայաստանի զարգացման հիմնադրամի նորանշանակ ներկայացուցիչը խոստացել է ջանքերը ներդնել մարզում նոր նախագծեր իրականացնելու գործում։ Նա պատրաստակամություն է հայտնել գործարարների հետ հաղթահարել մարզերում գործելու հնարավոր մարտահրավերները։ Տեխնոլոգիաների զարգացումը մայրաքաղաքից դեպի Հայաստանի այլ տարածքներ, այլ կերպ ասած ապակենտրոնացում Հայաստանի զարգացման հիմնադրամի Գյումրու ներկայացուցչի տեսլականն է։ Ամալիա Եղոյանն իր անդամակցությունը հիմնադրամի թիմին համարում է մեծ ձեռքբերում, թե Գյումրու, թե ամբողջ մարզի համար։ Հայաստանի զարգացման հիմնադրամը 1 տարվա շրջանում շատ ակտիվորեն է սկսում զբաղվել Հայաստանի եւ այլ երկրների հետ բիզնես կապի ձևավորմամբ, եւ նաեւ կային կատարվում էին կոնկրետ քայլեր։ Հետևում էինք այս հիմնադրամի զարգացումներին, նաեւ բազմիցս մարզպետի քաղաքապետի հետ էինք քննարկում, եւ քանի որ նպատակները մեր նույնն էր, ինչ որ միտեղ, այսինքն մեկ կապչունի հիմնադրամը Հայաստանում է, մենք Գյումրիում ենք, միևնույն նպատակը Հայաստանը դիրքավորել որպես բիզնես երկիր, որտեղ որ պատրաստ ենք ընդունելու բիզնես համագործակցություն։ Նպատակների համընկնումը նոր գաղափարների ծնունդ տվեց, բիզնեսի զարգացումը դարձավ որպես առաջնային խնդիր ու նպատակ։ Հայաստանի զարգացման հիմնադրամի Գյումրու ներկայացուցիչը, հավատարիմ մնալով հիմնադրամի առաքելությանը, փորձելու է խոշոր ներդրողների հայացքն ուղղել դեպի Հայաստան ու մասնավորապես Գյումրի։ Որպեսի այս ընկերությունները զարգանան ու մեծանան, եւ որպեսի նոր ընկերություններ մուտք գործեն Գյումրի եւ ՉԹՍ-ի, անհրաժեշտ է աշխատանք, պատվեր, նոր պրոյեկտներ, նոր գործընկերներ եւ նոր կապեր, եւ ըստ այդմ նաեւ կընդլայնվի աշխատատեղերի հնարավորությունը մարզում։ Եվ այս ամենը կարող է հնարավոր դառնալ, եթե մենք ունենք կապ դրսի հետ, Սպյուրքի հետ, այլ երկրների հետ, եւ հնարավորություն ներկայացնելու մեր լուծումները, մեր արտադրանքները եւ հնարավորությունները։ Շիրակի մարզպետարանի ու Գյումրու քաղաքապետարանի աջակցությամբ բիզնես ոլորտի ուսումնասիրություն, ներդրումների հոսքի ապահովում, աջակցություն գործող բիզնեսներին Հայաստանի զարգացման հիմնադրամի ռազմավարության հիմնական ուղիներն են։ Շատ կարևոր է տեխնոլոգիաների եւ բիզնեսի ու արտադրության այլ ոլորտների կապի հաստատումը։ Երբ որ այս բոլոր արտադրությունները կհամագործակցեն ՉԹՍ-ում գործող
ТТ ոլորտի ընկերությունների հետ, և սրանք իրենց հեշտին կծառայեն, կնպաստեն այս բիզնեսների ավտոմատացմանը և ավելի գերժամանակակից տեխնոլոգիաներով հարուստ դառնալուն, որ բնականաբար կգրավի և ներդրողին, և արտահանվող շուկային դեպի Գյումրի։ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում 25 ընկերություն է գործում։ Հայաստանի զարգացման հիմնադրամի հետ համագործակցությունը նոր հեռանկարներ կստեղծի։ Գուրգեն Ղարիբյանի ընկերությունն արդեն 2 տարվա պատմություն ունի։ Բիզնեսի թվայնացումը ծրագրավորողի գործունեության հիմնական ուղին է։ Հիմնադրամի հետ մեծ հույսեր է կապել, կարծում է համագործակցությունն աշխատանքի զարգացմանը կնպաստի։ Ահագին տարական տեղաշարժ է Գյումրի համար։ Եթե փորձեն չտիսի Գյումրի զարգացման հետ կապված նոր պրոդուկտներ, նոր պրոյեկտներ կամ նոր կազմակերպություններ բերել Գյումրի, բնականաբար մեր գործը հնարավորություններ ավելի շատանան նոր պրոդուկտներ ինտեգրելու, քանի որ GTC-ն ըստ տեխնոպարկի ղեկավարությունը նպատակունի ու աշխատում է դուղությամբ գործող ընկերություններին պատվերներով ապահովելու, աջակցելու նոր կազմակերպությունների հետ համագործակցություն։ Քանի որ մենք ամերիկյան ընկերության մասնաճյուղ ենք Գյումրիում, մեր հնարավորությունները ու ամալայի հնարավորությունները միասին համագործակցելու մեծ հնարավորություն է երկուսիս համար էլ, այսինքն մենք պետք է փորձենք իրան աջակցել ինչով որ կարող ենք, ու նույնը ինքը պետք է անի, դա թե պրոյեկտներով, թե ինչ-որ նոր ծրագրերով, միասին պետք է համագործակցենք։ Սրանք միայն ակնկալվող արդյունքներն են առաջիկայում բիզնես համաժողովներն ու համագործակցությունը միջազգային ընկերությունների հետ Հայաստանում բիզնեսի զարգացման միջոց կդառնան։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Չինաստանում այրվել է աշխարի ամենաբարձր փայտե կառույցներից բուդդայական տաճարը, հրդեհը բռնկվել է Սիչուան նահանգի հարավարևմտյան շրջանում գտնվող վանական համալիրում։ Աշտարակը փրկել չի հաջողվել, հրապարակված տեսանյութում երևում է, թե ինչպես է բոցավարվող աշտարակը փլուզվում։ Միջազգային մյուս լուրերին հետևեք տեսաշարով։ Ռումինիայում հակակառավարական ցույցեր են Բուխարեստում կիրակի օրը մոտ 10,000 մարդ է փողոց դուրս եկել։ Գողերի և ավազակների բույն, փրկենք Ռումինիան միասին։ Այսպիսի վանկարկումներով ցուցարարները հավաքվել են կառավարական շենքի մոտ։ Նրանք դեմ են դատական համակարգի բարեփոխումներին։ Իշխանությունը հայտարարում է, իբրև այդ փոփոխություններով փորձում է պայքարել կոռուպցիայի դեմ, մինչդեռ բողոքի ակցիայի մասնակիցները վստահ են, նոր օրենքը իշխանությանը հնարավորություն կտա ամբողջությամբ իր վերահսկողության տակ վերցնել դատական համակարգը։ Հոնդուրասում զանգվածային ցույցերի ալիքը չի հանդարտվում, թեպետ նախագահի ընտրությունից արդեն 2 շաբաթ է անցել։ Նախ կենտրոնական ընտրական հանձնաժողովը 1 շաբաթից ավելի ձգձգում էր արդյունքների հրապարակումը։ Հիմա էլ գործող նախագահի հաղթանակից հետո ընդդիմադիր թեկնածու Նասրալայի կողմնակիցները բողոքում են հակասահմանադրական և անօրինական ընտրությունների դեմ։ Բեյրութում Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ մի քանի հազար մարդ բողոքել է Թրամփի որոշման դեմ։ Անվտանգության ուժերն արցունքաբեր գազ և ջրցան մեքենաներ են կիրառել։ Ցուցարարներն այրել են իսրայելական դրոշը և Թրամփի նկարով խրտվիլակը։ Շատերը փորձել են մտնել դեսպանատան տարածք։ Չինաստանում այրվել է աշխարի ամենաբարձր փայտե կառույցներից բուդդայական տաճարը, այն փրկել չի հաջողվել։ 16 հարկանի աշտարակը Ասիայի ամենաբարձր փայտե կառույցն էր։ Հրդեհաշիջումը 4 ժամ է տևել, կրակը ոչնչացրել է երկհարկանի աղոթասրահը։ Հրդեհի բռնկման պատճառը դեռևս հայտնի չէ, տուժածների մասին տեղեկություն չկա։ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում հրդեհների վերսկսման սպառնալիքի պատճառով տարհանում է կատարվել, հաղորդվել է առաջին զոհի մասին։ Վերջին տվյալներով 212,000 մարդ է տարհանվել։ Միացյալ Նահանգների նախագահը Կալիֆոռնիայում արտակարգ դրություն է հայտարարել։ Ֆրանսիական Կալե նավահանգստում 300 ուղևորներով նավը ծանծաղուտի մեջ է հայտնվել, ոչ ոք չի տուժել։ Նախնական տվյալներով միջադեպի պատճառը կարող է լինել ուժեղ քամին։ Գերմանիայի Հանովեր քաղաքի մոտակայքում 45 ուղևորով ավտոբուսը մերկասառույցի հետևանքով կողաշրջվել է, տուժածներ չկան, փրկարարներն ուղևորներին դուրս են բերել պատուհաններից։
Կալիֆորնիայի Սան Դիեգո քաղաքում թեթև շարժիչով ինքնաթիռը բնակելի տան վրա է ընկել։ Fox 5 հեռուստաընկերությունը փոխանցում է, որ ինքնաթիռում 4 հոգի է եղել, 2-ը մահացել են, 2-ը տեղափոխվել հիվանդանոց։ Ինքնաթիռի ընկնելու պահին տանը մարդ չի եղել, սատկել է շունը։ Հնդկաստանի Ջամու և Քաշմիր նահանգներում միկրոավտոբուսը գլորվել է ձորը, 6 մարդ զոհվել է, 12-ը վիրավորվել։ Ավտոբուսը հարսանիքի մասնակիցներին է տեղափոխել, ուղևորներն արդեն մեքենայի մեջ են եղել, երբ փոխանցման տուփը խափանվել է և ավտոբուսն ընկել է ձորը։ Կիևի մետրոյում մերկ տղամարդը վախեցրել է ուղևորներին ու աշխատակիցներին։ Տարօրինակ տղամարդը մերկ զբոսնել է գնացքի դատարկ վագոններով։ Ոստիկանը փորձել է հագուստ տալ, սակայն նա հարձակվել է ոստիկանի ու մետրոյի աշխատակիցների վրա։ Զարմացած ոստիկանն ու աշխատակիցները դուրս են վազել վագոնից, այդ պահին մերկ տղամարդը մտել է մեքենավարի խցիկ ու փակվել։ Մեքենավարին հաջողվել է բացել դուռը։ Իրավապահները դուրս են բերել տղամարդուն ու հանձնել բժիշկներին։ Մադրիդի փողոցներում Սանտա Կլաուսների մրցավազքին 7000 մարդ է մասնակցել, այն անցկացվում է 6-րդ անգամ։ Հավաքված միջոցների մի մասը կուղվի քաղցկեղի դեմ պայքարի հիմնադրամ։ Մրցավազքին մասնակցել է նաև օլիմպիական չեմպիոն իսպանացի վազորդ Ֆերմին Կաչոն։ Առատ ձյունն ու ուժգին քամին կատվածահար են արել Մեծ Բրիտանիան, Անգլիայի հարավ-արևմուտքում և Ուելսում 2500 տուն մնացել է առանց էլեկտրականության։ Որոշ ճանապարհներ արգելափակ ծառերի պատճառով, ավելի քան 70 չվերթ չեղարկվել է։ Օթերևութաբանները հաղորդել են, որ նման առատ տեղումները հազվադեպ են Բրիտանիայի համար։ Ուելսում 28 սանտիմետր ձյուն է եկել։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Մանհեթենի կենտրոնում 42-րդ փողոցի և 8-րդ փողոցի հատման վայրում տեղի ունեցել պայթյուն, այս մասին իր Թվիտերյան էջում հայտնում է Նյու Յորքի ոստիկանությունը, պայթյունի պատճառները դեռևս հայտնի չեն։ Այժմ իրականացվում է հարակից մետրո կայարաններից մարդկանց տարհանում, այս տեղեկությունը դեռ նախնական է, ասվում է ոստիկանության տարածած հայտարարությունում։ The New York Post-ի փոխանցման պայթյունի հետևանքով վիրավորվել է մի քանի մարդ, հաղորդվում է կասկածյալի ձերբակալության մասին, որին կարող էր պատկանած լինել ռումբը, դեպքի վայրում աշխատում են հրշեջ փրկարարները։ Ռուսաստանն արդեն սկսել է Սիրիայի տարածքից զորքերի դուրսբերման գործընթացը, ինչի մասին հայտնել է ռուսական զորախմբերից մեկի հրամանատար Սերգեյ Սուրովկինը, ինչպես նշում է Լենտակետրուն, Դաշնային խորհրդի պաշտպանության և անվտանգության հարցերով հանձնաժողովի նախագահ Վիկտոր Բոնդարևը մանրամասնել է, որ խոսքը զինծառայողների ամբողջական դուրսբերման մասին չէ, այլ զորախմբի կրճատման, ըստ այդմ Սիրիայի ռուսական Մեյմիմ ավիաբազայում կմնան օդուժը, հակահրթիռային պաշտպանությունը, ինչպես նաև ինժեներային զորքերը։ Հիշեցնենք, որ այսօր առավոտյան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը տեղեկացրել է ռուսական զորքերը մասամբ Սիրիայից դուրս բերելու որոշման մասին, հավելելով, որ Տարտուսում ու Մեյմիմում ռուսական ռազմաբազաները գործելու են մշտապես։ Ավելի վաղ Պուտինն ասել էր, որ Սիրիայում և Եփրատի ապերի մոտ գրոհայինները վերջնականապես ջախջախված են։ Այսօր Մեյմիմ ավիաբազա ժամանած ու զինվորականների առաջելույթ ունեցած Պուտինը շեշտել է, որ եթե ահաբեկիչները Սիրիայում կրկին գլուխ բարձրացնեն, իրենք աննախադեպ հզոր հարվածներ կհասցնեն։ Աղբյուրը հիշեցնում է, որ 2016 թվականի մարտին Ռուսաստանի Դաշնության ղեկավարը որոշում էր կայացրել երկրի օդատիեզերական ուժերի մեծ մասը Սիրիայի տարածքից դուրս բերելու մասին, ինչը պայմանավորված էր զինծառայողների առաջ դրված նպատակների գալի մասի իրականացմամբ։ Իմ աստղիկի թաղումը, գիրք, որը պատմություն է Ալեքսանդրապոլի ներկայիս Գյումրու կոլորիտի, արհեստի ու արվեստի մասին յուրօրինակ տեսակետով ներկայացված, Բնիկ Լենինականցի Արմեն Գասպարյանի հեղինակած գիրքն Ալեքսանդրապոլի ժամանակահատվածի ոգու և անկոտրունության մասին է իր տոհմի օրինակով։ Այն նաև ժառանգություն է գյումրեցիների համար։ Մշակույթով շնչող քաղաքն ապրում է, անցյալից ապագա փոխանցելով իր ավանդը, ժառանգությունն ու հույզերը։ Մեկ հարկի տակ արվեստասերներին միավորել էր ընդհանուր գաղափարը՝ հպարտ գյումրեցու տեսակի լինելիությունը։ Հյուրեր Երևանից, արտերկրից ու իհարկե գյումրիաբնակներ, որոնք ամիսներ շարունակ հետևելով համացանցում տեղ գտած փոքրիկ պատումներին, սպասում էին Արմեն Գասպարյանի գրքի շնորհանդեսին։ Իմ աստղիկի թաղումը վերնագրով պատմություններն Ալեքսանդրապոլի Լենինականի կոլորիտի, արհեստի ու արվեստի մասին յուրօրինակ տեսակետից են ներկայացված։ Բնիկ Լենինականցի Արմեն Գասպարյանի ռուսերենով հեղինակած գիրքը պատմություն է Ալեքսանդրապոլցու անկոտրում ոգու մասին իր տոհմի օրինակով։ Ինձ ուր
родилась в 1984 году при государе императоре невинном и бедном Николае II Кровавом и умерла в 1983 году. Его качество, его достоинства, конечно, растворяют все эти недостатки, получается очень хороший букет, букет, который можно пить. Мы с Арменом познакомились в 1999 году. Спустя 12 лет, как я был в Ленинакане. Դարերից եկած պատմություն համեմված հետաքրքիր դրվագներով, գիրք, որը հավակնում է դառնալ Գյումրու այցեքարտերից մեկը, այն նաև ժառանգություն է գյումրեցիների համար։ Հեղինակի պատմություններով կարելի է ծանոթանալ Ալեքսանդրապոլյան ժամանակահատվածի նիստուկացին, ավանդույթներին, ապրելակերպին, մարդկանց սկզբունքներին ու կենցաղին։ Արմեն Գասպարյանը հին ժամանակները վերարտադրել է յուրովի, ոճական հնարքներով, բառախաղերով, գյումրեցուն հատուկ հումորով ու ճկուն լեզվամտածողությամբ։ Արմենի սարկաստիկ, մի քիչ այսպես հեգնանքով վերլուծությունները, Արմենի այլաբանությունները և իրեն յուրահատուկ հումորը, կնկալում եմ, որ մեծ բավականությամբ ընթերցելու եմ այս գիրքը։ Ոճական առումով ինքը մեծ արժեք ներկայացնող գիրք է։ Ինչ վերաբերում է բովանդակությանը, կարող է մարդիկ լինեն կիսեն այդ կարծիքը, կարող է չկիսեն, բայց էսթետիկական, գեղագիտական առումով և լեզվական առումով բարձրարժեք ներկայացնող գիրք է։ Կարծում եմ, որ մարդիկ, ովքեր որոշ այս գիրքը կկարդան, հաճույք կստանան այդ խաղերից, ռուսերեն լեզվով հայերեն դարձվածքները ուղիղ ձևով թարգմանության, սկսած գրքի վերնագրից, երբ որ անունն է թարգմանվում, Աստղիկը Զվյոզդեչկայի, և թվում է, թե ինքը պետք է լինի տխուր, որովհետև վերնագրում ենք, տեսնում ենք թաղում բառը, բայց դա էլ է շատ խորհրդանշական, որ նույնիսկ ամենատխուր թեղամաների շուրջ Գյումրում սովոր են կատակել։ Արմեն Գասպարյանի կարծիքով Գյումրին առանձնահատուկ է Հայաստանի մեջ։ Հեղինակն ապացուցում է, որ իսկական Գյումրին այն է, ինչ ներկայացված է գրքում։ Այն բացելիս Ալեքսանդրապոլի ներկայիս Գյումրու պատմությունից անտեղյակ ընթերցողը լիովին կարող է ծանոթանալ յուրաքանչյուր պատառիկին, Շիրակ աշխարհի ոսկե ձայնի, Արաքսա Գյուլզադյանի մայրիկի, Աստղիկի ապրելակերպով են ներկայացված պատմությունները, որպես հին ժամանակների առաքինի գյումրեցիկին։ Սրվատությամբ ես գնում եմ, որ Գյումրին լքել չի կարելի։ Գյումրի մասին շատ սխալներ, կարծիքներ, քաղաքի կոդի, դժվարություն, աղքատություն, չէ, Գյումրին ուրիշ ձևի քաղաք է, այդ ամեն ինչ կա կրկի մեջ։ Գյումրում շատ բաներ կա, մեր ընտանիքի շատ անձնական պատմություններ են, որոնք տեղի ունեցած է 100 տարվա մեջ ու ներառված է նաև այն, որ մենք էլ ենք կործել մեր տունը ընտանիքի երկրաշարժին, բայց չի կարելի ասել, որ դա երկրաշարժի մասին է, դա տանտանուշ քաղաքի մասին է։ Երեք մասից բաղկացած գիրքը կդառնա նաև կինոնկարի սյուժե։ Ցայք հեռուստաընկերություն այսօր։ Տապան խորագրով վավերագրական գեղարվեստական ֆոտոալբոմ «Գիրք ճանապարհորդություն Կալինինգրադից դեպի Գյումրի» ֆոտոալբոմում տեղը գտել ԽՍՀՄ-ում արված 259 լուսանկար բաղկացած 12 գլխից։ Յուրի Պավլովը գրքի հեղինակը վաղուց է զբաղվում վավերագրական լուսանկարչությամբ, սակայն նրա առաջին հայացքը Գյումրի փոխել է աշխատության դիրքորոշումը։ Նա սկսել է հետաքրքրվել գեղարվեստական լուսանկարներով։ Ֆոտոալբոմի լուսանկարների թեմաները տարբեր են Գերմանիայի, Կալինինգրադի, Գյումրու հետ կապված, ներկայացված են նաև 1988-ի աղետի, մարդկանց կորստի և վերապրումի մասին հուշեր։ В 11 году мы с женой приехали в Гюмри, она искала следы своего отца, и мы нашли ее родную бабушку, и вот эта история, наверное, одного человека дополнила как одним кирпичиком вот всю эту идею этого альбома. И название «Ковчег», видимо, связано именно как бы с фактором современного общества из СССР и с разными и с странами, которые вышли из СССР, и с теми изменениями, которые прошли после разрушения Советского Союза. Но все это излагалось языком фотографии. Хотя здесь есть несколько эссе, и в том числе и Армена Гаспаряна, который написал эссе именно об этой поездке, это тема «Парашют Фердинанда», именно об истории, как произошла встреча дочери, внучки и бабушки через 45 лет. Юра, им яхпора шахчага амусин, жанай. Наранг талснамет
15 տարի ավել ճիշտ մանկալով հանդերց հետագայում եկե կդել են մեզ։ Կդել են, ես ուրախ եմ, որ հիմա մենք այդպիսի լավ հարազատներ ունենք։ Շաբաթվա սկիզբն ազդարարող նորությունների շարքն այսպիսին էր, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարի տեսություն։